Հրաստանում արձանագրվել է կորոնավիրուսով վարակման 688 նոր դեպք։ Ընդհանուր դեպքերի քանակը երկրում 259897-ն է։ Հրաստանում վերջին 24 ժամվա ընթացքում կորոնավիրուսից բուժվել է ևս 788 պացիենտ։ Երկրում ընդհանուր հաշվով վարակը հաղթահարել է 251777 մարդ։ Երկրում վարակից մահացել է ևս 13 մարդ։ Ընդհանուր մահվան դեպքերը 3221-ն է։ Կորոնավիրուսի տարածման պատկերը ըստ շրջանների Թբիլիսիում 295 նոր դեպք ունենք, Աջարյայում 23, Իմերեթիում 126, Քվեմո Քարտլյում 31, Շիդա Քարտլյում 45, Գուրյայում 32, Սամեգրելոզեմոս Վանեթյում 69, Կախեթյում 50, Մցխեթամթյանեթյում և Սամսխեջավախեթյում 7-ական դեպք, Ռաճալեչխումիում և Քվեմոս Վանեթյում 3. Ըստ հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավար Ամիրան Գամբրելիձեի միանգամից բոլոր սահմանափակումների վերացումը կվատթարացնի երկրում համաճարակաբանական իրավիճակը։ Գամբրելիձեն կարծում է, որ սահմանափակումները պետք է աստիճանաբար մեղմվեն։ Վրաստանի առողջապահության փոխնախարար Թամար Գաբունյայի խոսքով գնահատված է, որ ռեստորաններում կորոնավիրուսի տարածման ռիսկը մեծ է, քանի որ այս տարածքում մարդիկ չեն կարող կրել շնչադիմակ։ Ըստ նրանց բացումը պետք է կատարվի քայլ առ քայլ հետևողականորեն։ Ինչպես բացատրեց Գաբունյան, առաջին հերթին բացումը վերաբերում է հիմնական ծառայություններին, որոնք շատ կարևոր են հասարակության մեծ մասի համար։ Երկրների ցանկին, որտեղ PCR թեստով Վրաստան է մուտք գործում այցելուն, ավելանում է նաև Թուրքիայի հանրապետությունը։ Այս մասին հայտարարել է Վրաստանի Էկոնոմիկայի և Կայուն Զարգացման նախարար Նաթիա Թուրնավան։ Հանրապետությունը մեր մեծ հարևանը, այստեղից էլ սպասում ենք այցելուների առավել կարևորացված կարգով մարդկանց։ Այստեղից PCR թեստի բացասական պատասխանով և արդեն երրորդ օրը մեր երկրում PCR թեստ անցնելով։ Սա լավ հուսադրող տեղեկություն է ինչպես բիզնեսների, այնպես էլ զբոսաշրջության համար, քանի որ մեր դրացի երկիրը մշտապես եղել է զբոսաշրջիկների աղբյուր և բավականին մեծ թվով բիզնես այցելուներ են ժամանում Թուրքիայից, նշել է Թուրնավան։ Նոյեմբերի 3-ից միջգերատեսչական համակարգող խորհրդում տեղի ունեցած նիստից հետո կայացվեց որոշում, ըստ որի Վրաստանի ողջ տարածքում արգելվեց գտնվել առանց բժշկական դիմակի, քանի որ բժշկական դիմակը այն միջոցներից մեկն է, որը պաշտպանում է վիրուսի ներթափանցումը առողջ օրգանիզմ։ Վիրաբուժական մասկաները օգտագործում են 2-3 ժամ։ Բոլոր մասկաների խնդիրը նա է, որ ֆունկցիոնալ առումով միկրոաշխարհը, այսինքն վիրուսը և միկրոբները չթափանցեն կամ հնարավորինչափ քիչ փոխանցվի, եթե մարդու հետ կարճվեն հիվանդի։ Իրենք պաշտպանելու հատկություն ունեն 0.4 միլիմիկրոնից մինչև 1-2 այդ չափերը, դա բժշկական հասկացողություններին, այդքան կարող են ապահովել։ Դա էլ կախված է արդեն շերտից, օրինակ ասենք FFR1, դա ապահովում է, եթե շերտերը նույնն են 3-ը, 3 շերտանի, ապահովում է ասենք 2 ժամ 1 պետք է փոխել։ Հաջորդը 2-ը, 3 ժամը 1, 4 ժամը 1, 4-ից 6 և կա նույնիսկ 10 ժամ ապահովել, որ օգտագործես, հետո նոր ասենք թե էլ չի կարելի օգտագործել։ Նախ կախված է տա այն միջավայրի աշխատանքի հետ, քո ինդիվիդուալ, եթե դա բժշկի մասին է խոսքը, ինքը արդեն որ թացացավ, ոչ թե տառնում է պաշտպանությանը, այլ ընդհակառակը ֆունկցիա կարող ունենալ, դրա համար ժամանակին պետք է փոխել 2-2.5 ժամը 1։ Բոլոր տեսակի դիմակները, թեկուզ կետորից կամ սինթետիկ, իրենց պաշտպանիչ էֆեկտը ունեն այն երկրները, որոնք չադրավը բանով տայել է ապահովել որոշակի տոկոս ապահովածության, բայց ամենահարմարը այն բժշկականն է, և երկրորդը կարելի է մենք պայմանական համարենք այս ձևը, և լավագույններից մեկը սա է, որը ունի ֆիլտր։ Ես օրինակ կարճարգեմ, որ ավելի շատ մենք կերենք, եթե նյութական կողմը ապահովվի,
միանավակ օգտագործում մասկաները։ Օգտագործածը օրինակ կան մասնակիցներ, որոնք խորհուրդ են տալիս դուրս գալուց աշխատանքի հետ կապված մի քանի մասկաներ ունենան, օգտագործածը դերվի առանցին պակետի մեջ, պես փակվող օգտագործածը իհարկե երկուսից ավել իմաստ չունի, երկուսից ավել ժամ օգտագործել, երբ որ ինքը դառնում է այդ մարդու համար եւ շրջապատի համար ավելի վտանգավոր։ Մենք բոլորս քաջ գիտակցում ենք, որ դիմակները կարող են պաշտպանել մեզ միայն այն դեպքում, երբ համապատասխանում են բոլոր նորմերին։ Այսինքն ձեռք են բերված դեղատնից, ախտահանված են եւ նախատեսված են ամենօրյա օգտագործման համար։ Երբ եւ ինչպես պետք է կրել բժշկական դիմակ։ Դիմակների կրումը նախատեսվում է միայն որոշակի դեպքերում։ Առողջ մարդը պետք է դիմակ կրի միայն այն դեպքում, երբ պացիենտը է խնամում, ինչպես նաեւ հազալու կամ փրշտալու դեպքում։ Դիմակներն արդյունավետ են, երբ համակցվում են ձեռքերի հաճախակի լվացմամբ, օճառով եւ ջրով կամ ախտահանմամբ ալկոհոլային հիմքով ախտահանիչով։ Եթե կրում եք դիմակ, ապա պետք է իմանալ ինչպես այն օգտագործել։ Նախքան դիմակ հագնելը, լվանալ ձեռքերն օճառով եւ ջրով կամ մաքրել ալկոհոլային հիմքով ախտահանիչով։ Ծածկել բերանը եւ քիթը դիմակով եւ համոզվել, որ հնարավորինս հերմետիկ է հպվել դեմքին։ Խուսափել դիմակին դիպչելուց այն կրելու ընթացքում, եթե այնուամենայնիվ դիպչել եք, ապա լվանալ ձեռքերն օճառով եւ ջրով կամ մաքրել ալկոհոլային հիմքով ախտահանիչով։ Փոխարինել դիմակը նորով, երբ այն խոնավանում է կամ կրելուց հետո առնվազն անցել է 4 ժամ։ Դիմակը հանել հետևի կողմից, չդիպչել դիմակի առջևի կողմին, անմիջապես գցել փակ աղբամանը, լվանալ ձեռքերը ջրով եւ օճառով կամ մաքրել ալկոհոլային հիմքով ախտահանիչով։ Այստեղ կառավարության ոչմամբ սահմանված կանոնակարգի, ինչպես փակ, այնպես էլ բաց տարածություններում բժշկական դիմակ չկրելու դեպքում անձը կտուգանվի 20 լարիի չափով։ Վերահսկողությունը տվյալ սահմանափակման վերաբերյալ իրականացվում է Վրաստանի ներքին գործերի նախարարության կողմից։ Իսկ կորոնավիրուսից պաշտպանվելու համար դիմակները ձեր կարծիքով իրոք պաշտպանում են։ Հա։ Ոնդերիլ եմ դիսկե։ Դուսելանք կարի կայո։ Տանեն դուսորելանք կարի կան, դեսիս եկելենք, եսե մերել տուն գնացինք մի աշիկ տարած եկելենք, ան եսե հնգերսե դիա։ Քշեն տուգանենք, չդեմ, բայց ես չդեմ իշկանե։ Դիմակն ու գեները նորմալ են։ Նորմալ են, լավ են։ Եթե վերջկությունը խորդ կուտա, որ դիմակները անցնենք, իհարկ է, վիրուսները չի թողնեն երթապանցելու օրգանիզմ, բայց ես ասենք որպես գյուղացի, որպես քաղաքացի, կարնամ ասե, որ շատ համոզված եմ, եւ որ պերեկիս վադարո 3%-անոց ջերին ես խառն է խեմ մեկ է, որ հեշմ է վիրուսմը չի դիպչի։ Ասեք ես 100% համոզված եմ։ Հիմի ես անձամբ կոգտագործեմ, եթե մարդիկ կոգտագործեն, թե կոգտագործեն, չեն կոգտագործել, ենք գիտին։ Բայց ես 100% համոզված եմ, ես կոգտագործեմ, ես մանկամը չեմ իվնձը, ոչ մի իվնձը չունեմ։ Որը երկու երեք անգամ, իսկ չեմ խոսի դա ամեն ժամը մեն, բայց է որը երկու երեք անգամ փոխեմ։ Դեղը 20 լարի երևի։ Առաջ անգամ 20 լարի, հետո արդեն ավելի բարձր։ Ցանկացած մարդ իրեն առողջությունը իրեն է պետք, ինքը իրեն զբաղվի այդ հարցերով, չի ուզե պաշտպանվել, ուրեմն պիտի չեկերի, հիվնալ կուզի, իրեն կորն է։ Ես լուրջ կվերաբերվում, չդեմ մնացածնի։ Իհարկե, իհարկե, մենակ ասենք այդ հիվանդության վերաբերյալ չէ, ցանկացած հիվանդության շնչարական օրգաններով տեղափոխվող, ես ծմրված ու ժամանակ իհարկե ազդի մարդկանց վրա եւ ֆինանսին եւ առողջության։ Այժմ մի փոքրիկ հումորային տեսահոլովակ դիմակների վերաբերյալ։ Մի աշխարհ, մի քաղաք, մի համավարակ, սաղովի վարակվանք այս արևի տակ, փողոց փողոց ես կասեի մայլա մայլա, ամեն թաղում մի հիվանդ, մի պացիենտ կա, փողոց փողոց ես կասեի մայլա մայլա, ամեն թաղում պացիենտ կա, դիմակ դիմակ դրեք, դիմակ դիմակ դրեք, բայց չօգտագործեք երկար ժամանակ, դիմակ դիմակ դրեք, դիմակ դիմակ վարակին գերի չդառնաք, դիմակ դիմակ դրեք, դիմակ դիմակ, որտեղ լինեք եւ ուր գնաք, ընկերների հետ կամ էլ մենակ, հարկավոր է ոչ դիմակ ունենաք, ընկերների հետ կամ էլ մենակ,
հարկավոր է, որ դուք դիմակ ունենաք։